Սիրելի պատանի հայրենակիցներ, Աստծուն ճանաչելը սքանչելի ճանապարհորդություն է։ Գիտես, որ Աստված ուզում է ամեն օր ժամանակ անցկացնես իր հետ։ Մենք Աստծո հետ անցկացրած այդ յուրահատուկ պահը անվանում ենք մենիկ պահ։ Դա մի պահ է, երբ նստում ես մի հանդարտ վայրում, կարդում և մտածում ես Աստծո մասին, աղոտքի միջոցով խոսում ես նրա հետ։ Սիրելի պատանիներ, հրաշալի հաղորդակցություն հաղորդաշարը պատասխանում է հարցերի, որոնք կարող են առաջանալ քո մեջ։ Օրինակ, ինչու հնազանդվեմ Աստծուն, երբ ուրիշները դա չեն անում։ Կամ, ինչու է Աստված թույլ տալիս, որ վատ բաներ պատահեն։ Արդյոք Աստված միշտ պատասխանում է աղոթքներին։ Դե, սիրելի պատանի, պատրաստ ես ճանապարհորդության։ Եթե այո, ապա հետևիր հրաշալի հաղորդակցություն հաղորդաշարին։ Բարև պատանի հեռուստադիտող, այսօրվա մեր թեմաներն են. Ինչ անեմ, երբ ընտանիքիցս ոչ մի անդամ չի հավատում Հիսուս Քրիստոսին։ Եվ նաև երկրորդ թեմա. ինչպես կարող է Աստված ինձ օգնել, երբ ընտանիքս տեղափոխվում է։ Դու գուցե մտածում ես, որ բոլորն էլ ուզում են հավատալ Հիսուսին, բայց ոչ բոլորն են դա անում։ Հնարավոր է դու միակն ես քո ընտանիքում, ով հավատում է Հիսուս Քրիստոսին, և ծնողներդ անչափ բարկացել են այն բանի համար, որ դու քրիստոնյա ես դարձել։ Հնարավոր է քույրերդ և եղբայրները ծաղրում են քեզ և ծիծաղում են քեզ վրա։ Իհարկե, շատ դժվար է, երբ ոչ ոք ընտանիքում քեզ չի հասկանում։ Ամեն օր աղոթիր ընտանիքիդ համար, խնդրիր Աստծուն, որպեսզի նա օգնի քո ընտանիքին տեսնել, որ նրանք նույնպես Աստծուն վստահելու կարիք ունեն։ Եթե դու վարվում ես բարությամբ և հնազանդությամբ, քո ընտանիքը կտեսնի Աստծո սերը քո մեջ։ Աստված քեզ կարող է ուշ տալ, որ բարի լինես, նույնիսկ այն ժամանակ, երբ նրանք այդպես չեն վարվում։ Նաև կարող ես Աստծուն խնդրել, որ օգնի քեզ ընտանիքիդ պատմելու Տեր Հիսուսի մասին։ Թույլ տուր, որ Աստված քեզ տա ճիշտ բառեր, ասելու ճիշտ ժամանակին։ Իհարկե, դու չես կարող այնպես անել, որ քո ընտանիքի բոլոր անդամները միանգամից հավատան Տեր Հիսուս Քրիստոսին, սակայն ժամանակի ընթացքում, երբ դու վստահելով Տեր Հիսուսին միշտ աղոթես քո ընտանիքի անդամների համար, ապա իմացիր, որ Հիսուս Քրիստոսը փրկության դուր նրանց համար էլ կբացի։ Եթե դու գնում ես եկեղեցի, որտեղ սովորեցնում են Հիսուսի մասին, հրավիրիր քո ընտանիքի անդամներին, որ նրանք էլ գան։ Միգուցե նրանք քեզ ասեն ոչ, բայց մի հանձնվիր, շարունակիր վարվել բարությամբ, շարունակիր նրանց պատմել Հիսուսի մասին։ Միգուցե մի օր նրանք կհավատան, և դու երջանիկ կլինես այն բանի համար, որ չհանձնվեցիր պայքարում։ Ա. Պետրոս 5-րդ գլխի 7-րդ խոսքը հետևյալն է ասում. Ձեր ամբողջ հոգսը նրա վրա գցեք, որովհետև նա ձեր մասին հոգ է տանում։ Մարինեն արցունքը աչքերին նայում էր, թե ինչպես էին կահույքի վերջին կտորները տեղափոխում բեռնատար մեքենայի մեջ։ Նրա ընտանիքը տեղափոխվում էր ուրիշ քաղաք։ Մարինեն գիտեր, որ անչափ կարոտելու է իր ընկերներին։ Նա մտահոգված էր նոր ընկերներ գտնելու համար։ Իսկ ինչպիսին էր լինելու նրա դպրոցը։ Մի գուցե քո ընտանիքն էլ է տեղափոխվում, և դու նմանատիպ հարցեր ունես։ Մի գուցե քո ընկերներից բաժանվելը քեզ համար անչափ դժվար կլինի։ Մի գուցե նոր վայրում քեզ համար դժվար կլինի, սակայն վստահիր Աստծուն, և նա կարող է օգնել քեզ։ Չէ՞ որ Ա. Պետրոս 5-րդ գլխի 7-րդ խոսքը ասում է. «Ձեր հոգսը իմ վրա գցեք, որովհետև ես ձեր մասին հոգ եմ տանում»։ Դու կարող ես Հիսուսին պատմել այն բոլոր բաների մասին, որոնք քեզ մտահոգում են։ Դու կարող ես վստահ լինել, քանի որ Հիսուսը անպայման կհոգա քեզ համար։ Հիշիր, որ Աստված վերահսկում է ամեն ինչ, ինչ պատահում է։ Նա գիտի քո կյանքի յուրաքանչյուր քայլը։ Նա գիտի այն նոր վայրի մասին, ուր պետք է դու գնաս։ Նա քեզ հետ է լինելու այնտեղ, նոր դպրոցում և նոր հարևանության մեջ։ Խնդրիր նրան, որ առաջնորդի քեզ նոր ընկերներ փնտրելիս, շնորհակալություն հայտնիր նրան այն բանի համար, որ միշտ քեզ հետ է։ Հիմա ձեզ կուղեմ մեր այսօրվա հարցերը։ Նշիր քո ընտանիքի այն անդամներին, ովքեր կարիք ունեն հավատալու Տեր Հիսուս Քրիստոսին։ Ինչպես կարող է Աստված քեզ օգնել, երբ դու ստիպված ես տեղափոխվել նոր վայր։ Հիմա աղոթենք։ Սիրելի Աստված, շնորհակալ եմ,
որ ինձ լավ ընտանիք ես տվել։ Օգնիր, որ բարությամբ եւ հոգատարությամբ վարվեմ նրանց նկատմամբ եւ միշտ պատմեմ քո մասին։ Շնորհակալ եմ, որ ուր էլ գնամ, դու միշտ ինձ հետ ես։ Օգնիր, որ միշտ վստահեմ քեզ, ուր էլ գնամ, Հիսուսի անունով, ամեն։ Դե սիրելի պատանի, եթե քո ընտանիքում կա որևիցե մեկը, ով չի ապաշխարում եւ Հիսուսին դեռ չի ընդունել, ապա անպայման աղոթիր Աստծուն։ Աստված սպասում է քո աղոթքին։ Մի հուսահատվիր եւ մի ընկճվիր։ Այսօր այսքանը, տեսություն, Աստված ձեզ հետ։